Big Snoop Dogg in Armenia. Spread the word. I'm coming. I'm coming. September 23rd, baby. Armenia. Հայտնի ռեփեր Սնուփ Դոգը գալիս է Հայաստան։ Երգչի համերգը կազմակերպելու համար կառավարությունը հատկացրել է 6 միլիոն դոլար։ Համեմատության համար նշենք, որ դա Հայաստանի 3-րդ ամենամեծ քաղաքի Վանաձորի 1 տարվա բյուջեի չափ է։ Քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան։ Քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, որոշումը ընդունված է։ Նախագծում կառավարությունը նշել է, միջոցառման նպատակն է բարձրացնել Հայաստանի ճանաչելիությունն ու վարկանիշը, խթանել զբոսաշրջության զարգացմանը։ Օպերային երգիչը վստահ է, համերգնական կալվող արդյունքը չի ապահովելու, մինչդեռ 6 միլիոն դոլարով կարելի էր մշակույթի ոլորտի 1000-ումի ծակուցուկ փակել։ Ես ավելի խելամիտ իհարկե որոշում կդիտարկե, եթե պետությունը որևէ պետական կառույցի միջոցով կարողանար երկիրը հարստացնել մի այդպիսի թատերահամերգային հարթակով, թե տեխնիկական, թե նաև անձնակազմի համալրման առումով, բայց միանգամյա նման ծախսումներից խուսափել։ Ըստ կառավարության քաղաքացիներն իրենց մեղադրում են Հայաստանում նման համերգներ չկազմակերպելու համար։ Մինչդեռ հարևան երկրներ են գալիս մեգա աստղեր, եւ այդ համերգներին էլ մասնակցում են բազմաթիվ հայեր։ Սակայն Հայկ Վարդանյանի խոսքով անընդունելի է միջոցառման ընտրված ժամանակաշրջանը եւ չարթարացված արտիստի ընտրությունը։ Բոլոր առումներով փաստորեն հակասական որոշման ենք ականատես լինում, որը, ելի եմ ասում, կարծում եմ լավ հաշվարկված եւ տեղեկատվական դաշտը ինչ որտեղ աղավաղելու կարեւոր թեմաների շեղելու հնարավորություն է։ Բացի այդ, նման միջոցառումները սովորաբար պետության պատվերով չեն կազմակերպվում։ Միջազգային պրակտիկան հետևյալն է. Միջոցառման առաջարկը պետությունը ստանում է մասնավոր ընկերություններից, հարցը քննարկվում է, ծանրը թեթև արվում, որից հետո որոշվում է պետության ներգրավվածության ծավալը։ Եթե պետությունը կարող է ինչ-որ ձևով, ինչ-որ ծախս կամ ինչ-որ հատկապես ինֆորմացիոն տեղեկատվական դաշտ ապահովելու առումով պետական լրատվամիջոցներով կլինի, այլ գործիքակազմով կլինի մասնակ ցել շատ լավ, բայց հանդես գալ իհարկե բավականին ինտերեսված պատկառելի գումարով նման բան պատվիրելու։ Հայտնի ռեպերի համերգը կազմակերպում է Topping Space ընկերությունը, որն ի դեպ ընտրվել է առանց մրցույթի։ Համերգը տեղի է ունենալու սեպտեմբերի 23-ին, Արցախի 44-օրյա պատերազմի տարելիցից 4 օր առաջ։ Գառնի Մութաֆյան, Սամվել Իսրայելյան, ABC Media։